Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգվույն Սրբո, ամեն։ Սիրելիներ, մենք անցյալ անգամ գադարեցինք սերդողությունը առաջին Սամոսին առաջին երկու համարներուն, այսօր գշարունակենք եւ գգադարենք սերդողությունը երեքեն վեց համարներուն։ Երրորդ համարը գսե. Անիգա չուրի ճամպաները դնգված ձարիբես բիդի ըլա, որ իր ժամանագին իր բդուղը բիդի դա, ու անոր դերևը բիդի չտապի։ Անիգա չուրին ճամպաները դնգված ձարի նման բիդի ըլա։ Անիգա, այսինքն ով, նախորդող երկու համարները մեզի գսեն։ Անիգա, այսինքն այն հավատացյալ մարդը, որ ամպարիշներուն խորհուրդի մեջ չի գալեր, մեղավորներուն ճամպում մեջ չի գնար, ձաղր ընողներուն նստած դեղը չի նստիր։ Անիգա, այսինքն այն մարդը, որուն հաջությունը Աստուծո օրենքին մեջ է, եւ որ քիշեր ցերեկ Աստուծո օրենքին մասին կմտածե, այս մարդը հետևաբար գսե Սամոսակիրը, չուրի ճամպաները դնգված ձարի բես բիդի ըլա։ Դուք գիտեք, որ չուրին ճամպաներուն վրա, այսինքն քեդե ձերկերուն, աղբյուրներու գողքին դնգված ձարերը ինչ գերբարանք, ինչ վիճակ գունենան։ Չուրին ճամպուն, չուրին գողքին դնգված ձարը գլագենթանի, թալար, բդղավետ, դերևախիդ, գյանքով լեցուն, գյանքի համար։ Հոգևոր իմաստով եթե առնենք, հոս չուրը հստակ է, որ կներկայացնեք Քրիստոսի անձը, գենաց քեդը, Քրիստոսը։ Հավատացյալը պետք է Քրիստոսի գողքին ըլլա, ճիշտ ինչպես ձարը չուրի ճամպուն վրա գդնգվի լեցուն ըլլալու համար գյանքով, այնպես էլ հավատացյալ մարդը Քրիստոսի ճամպուն վրա պետք է գտնվի, եթե երբեք գուզե երկնքի գյանքով լեցուն ըլլալ։ Չուրի ճամպաները դնգված ձարի բես բիդի ըլլա, հավատացյալ մարդը, այն մարդը, որ ինձին հերու գբահե, ամպարիշտին խորհուրդեն, մեղավորին ճամպեն, զասված եւ ասվածային ճշմարտությունները ձաղր ու ձանակ ընող անցերեն, այս մարդը գենաց քեդին գողքին, Քրիստոսի գողքին, Քրիստոսի սրդին մեջ իր դեղը բիդի ունենա։ Բիդի նմանի այն ձարին, որ չուրին եզերկը գտնվելով չուրեն գարնե սնունդ, գարնե գյանք, գարնե զորություն, հավատացյալն ալ Քրիստոսի ճամպուն մեջ գտնվելով այդ ճամպեն եգող, այդ ճամպուն դիրոջ Քրիստոսեն եգող սերը, սրբությունը, մաքրությունը, քաղցրությունը, գյանքը իր մեջ գարնե, գամպոպե, գներամպոպե, այդպիսին բիդի ըլլա հավատացյալ մարդը, չուրի ճամպաները դնգված ձարի բես։ Հետաքրքրական է, սիրելիներ, չուր պարը կործածված է եզակիով, ճամպաներ պարը հոգնագիով։ Հոգևոր հասկացողությամբ սա կնշանակե, որ Քրիստոսի հետ հաղորդակցություն հաստատելու, Քրիստոսի մտերմանալու, մոդենալու ճամպան մեկ չէ, ճամպաներ կան, ճամպաները բազմաթիվ են։ Ճիշտ է, փրկությունը մեկ է,
Փրկիչը մեկ է։ Այո, բայց Փրկչին հետ հաղորդակցության մեջ մտնելու ճամփան մեկ չէ, յուրականչուր հավատացյալ իրեն հատուկ ճամփան ունի դիրոջ հետ հաղորդակցության, մտերմության, հարաբերության մեջ մտնելու։ Յուրականչուր հավատացյալ իրեն հատուկ ճամփան ունի դիրոջ մեջ սեր առնելու եւ դիրոջ սեր դալու։ Դիրոջ ներգայությամ լեցնելու եւ իր ներգայությունը դիրոջ շնորհելու։ Բայց ճուրը մեկ է, գենաց քեդը մեկ է, մեր հոգի ծարավը հակեցնողը մեկ է, Քրիստոս ինք։ Անիգա ճուրի ճամփաները դնգված ծարի պես պիտի ըլլա։ Սիրելի հավատացյալ, դու այսօր ուր դնգված ես, ուր կգտնվես։ Չուրի ջամփաներուն մեջ, այլ խոսքով գենաց քեդի ջամփուն մեջ, Քրիստոսի գողքին, թե ընդհակառակը գտնվես ամպարիշներուն խորհուրդին մեջ, մեղավորներուն ջամփուն վրա և զասված ծաղրող մարդոց գողքին։ Դեսնեք համեմատությունը, որ գործե Սամոսակիրը դալ մեզի։ Գխոսի երկու ճամփաներու մասին։ Առաջին համարին մեջ գխոսի ամպարիշտ մարդոց, մեղավոր մարդոց, զասված ծաղրող մարդոց ճամփուն մասին, իսկ հոս երրորդ համարին մեջ գխոսի Չուրի ջամփաները դնգված ծարին մասին, Քրիստոսի ջամփուն մասին մեկ խոսքով։ Երկու ջամփա գտնե մեր դիմաց։ Մեղքի ջամփան եւ Քրիստոսի ջամփան։ Մեզի գմնա ընդրել, որոշել, թե որ ջամփուն մեջ գուզենք մնալ։ Մեղքի ջամփուն մեջ եւ մեր մեջ առնել մեղքին կործած ավերը եւ անորաստեցությունը, թե Քրիստոսի ջամփուն մեջ եւ մեր մեջ առնել Քրիստոսին եկած մաքրությունը, սրբությունը, որ իր ժամանակին իր բդուղը պիտի դա։ Իր ժամանակին իր բդուղը պիտի դա։ Հետաքրքրական է, սիրելիներ, ոս Սամոսակիրը գսե, եթե երբեք թուն, ով հավատացյալ մարդ, Չուրին ջամփաները դնգված անց մնես։ Եթե գենաց քեդին ջամփուն, գենաց քեդին գողքին, գենաց քեդին մեջ դնգված, հաստատված, գեցած, աբրող անց մնես, ունիս քու ժամանակդ իր բդուղը դա, ունիս քու ժամանակդ քու բդուղը դալու, որ իր ժամանակին իր բդուղը պիտի դա։ Նախ իր ժամանակին բարերը առնենք։ Իր ժամանակին գնշանակե, որ հավատացյալը ունի իր ժամանակը բդուղ դալու։ Ժամանակին առաջ չի գրնար բդուղ դալ։ Չաջաբարենք բդուղ դալու։ Հավատացյալը իր ժամանակը ունի իր բդուղը դալու։ Այսօր հավատացյալներ կուզեն շուտով սրբության բդուղ դալ։ Ոչ, սրբության բդուղը չեն գրնար շուտով դալ։ Ադի իր ժամանակը ունի, ուրիշ բդուղներ գրնանք դալ։ Կան հավատացյալներ այսօր, որոնք կուզեն աստծո բարգևներ ունենալ, հրաշներ կորզել, այսնել, այդնել, բայց ադի իր ժամանակը ունի, ժամանակին առաջ, ասոց մեր պամը չպահանչենք, երբ դագավին մենք խագենք, երբ դագավին մենք աստոցո հրաշակործ ծերկին գարիք ունինք, որ փոխվինք ելենք մենք, հրաշակործություն անելու բարգևը խնդրենք դիրոչմին, երբ մենք փոխագերբումի գարիք ունինք ելենք մենք աշխատինք ուրիշները փոխագերբել, երբ մեկ երկու էջ ասվադաշուն չեն գարտանք,
Ելենք մտածենք, որ արդեն Սուրբ Գրքի մեգնիչ եղանք, արդեն Սուրբ Գրքի քարոզիչ եղանք։ Եթե երբեք մեկ երկու համարի բացատրությունը գիտենք, արդեն իբրև ուսուցիչ հրապարակ պետք է իջնենք, ոչ, իր ժամանակին, ամեն ինչ իր ժամանակը ունի, իր ժամանակին իր բդուղը պիտի դա։ Հավատացյալ մարդը ունի իր ժամանակը, իր բդուղը դալու։ Հաստատեցի ըսի, թե պետք չէ աջաբարենք բդուղ դալու, բայց մույս գողմե բդուղ դալու ձրակիրը երբեք մեկ գոմ պետք չէ տնենք։ Այսօր շատ հավատացյալ ունենք, որոնք հագարակ պատկերն են այս անգամ։ Հավատացյալներ, որոնք դարիներով եկեղեցի գուքան, գսեն թե հոգևոր են, հավատացյալ են, բայց երբ գտիդենք իրենց գյանքը բդուղ չեն գտներ, բայց Դավիթ մարգարեն գսե, իր ժամանակին իր բդուղը պետք է դա, պիտի դա, ջարը չգա, փախուս չգա, չեն գրնար բդղազուրգ գյանքի ճամփա ունենալ, որովհետև չուրին ճամփուն, գնաց քեդի ճամփուն դնգված ձարենք, մեզ մե բդուղ կգնգալվի, և արատ բդուղ, բայց իր ժամանակին, կգրկնեմ, իր ժամանակին։ Մը ամեն հավատացյալ գրնա բդուղներ դալ ներգայիս, համբերություն, քաղցրություն, ժժգալություն, փառություն, բայց թե ուրիշ բդուղներ, բարգևներ գուզենք ցերկցկել, ադի իր ժամանակը ունի։ Բայց արակինությունները, Սուրբ Հոգի բդուղները իրենց ժամանակը չունին։ Եթե կհավատանք Քրիստոսի, անմիջապես պետք է սիրելու սկսինք, համբերելու, քաղցր լալու, թարմության դիմաց և այլն։ Իր ժամանակին իր բդուղը պիտի դա։ Մեզի ուված հարցումը հետևյալն է։ Եթե մեր ժամանակը եկած է բդուղ դալու, ուր են մեր բդուղները։ Եթե հավատացյալ ես, հարցումը քեզի ուղված է, ուր է քու բդուղդ։ Եթե ամբես, ուր է չուրդ։ Եթե աղես, ուր է համդ։ Եթե ձարես, ուր է բդուղդ։ Եթե լեցուն ես Քրիստոսով, ուր են բդուղներդ։ Հավատացյալը իր ժամանակը ունի իր բդուղը դալու։ Ժամանակը եկած է, սիրելիներ, որ մենք բդուղ դանք։ Ժամանակը եկած է, որ բդուղ դանք։ Ալգպավե միայն անունով Քրիստոնյա լանք։ Ալգպավե լոգ ֆիզիկապես եկեղեցի կանք։ Ալգպավե Սուրբ հաղորդությունը ստանանք առանց հասկանալու անոր իմաստը։ Պետք է բդուղ դանք։ Պետք է բդուղ դան։ Երբ մեկը Սուրբ հաղորդություն կստանա, ադի իր բդուղը ունի, գմակրվի, գսրպվի, գպոխագերբվի, Աստծո սրբությունը մեջը կհանգչի, Աստծո մեծությունը իր սրտի մեջ դեղ կգտնե, Աստծո մեծ զորություն կստանա, ներելու, աշխատելու, սիրելու, համբերելու, այս բոլորը բդուղներն են Սուրբ հաղորդության։ Լավ, մենք որ Սուրբ հաղորդություն կստանանք, ուր են անոր բդուղները։ Եկեղեցի կալը իր բդուղը պետք է ունենա, եկեղեցի եկողը, գլա մարդասեր, գլա աղքատասեր, գլա որբասեր, գլա աղոտող ուրիշներով պրկության համար, թեև եթե եկեղեցի եկող ենք, ուր են այս բդուղները մեր կյանքի մեջ։ Աստվածաշունչ գարտացողը իր բդուղը պետք է դա, հոն արձանագրված բատվերները, բատվիրաները գյանքով պետք է արդահայտի։ Աստվածաշունչը գսես սիրեք ու թշնամիդ, պետք է սիրես ու թշնամիդ։ Փարի կրե քեզի չարիք ընողին, պետք է փարի կնենք մեզի չարիք ընողին։ Աղոթե քեզի դեմ հալածանք հարուցողին, պետք է աղոթենք մեզ հալածողներուն համար։ Պետք է
կորձատրենք Հիսուսի պատվիրանները, Աստվածաշունչին բդուղները, ասոնք են Աստվածաշունչի ընթերցանության բդուղները, ասոնք են, պետք է բդուղ տանք, իր ժամանակը ունի իր բդուղը դալու հավատացյալ մարդը։ Եկած է ժամանակը, հետևաբար որ մենք բդուղ տանք։ Շարունակեմ, ու անոր դերևը պիտի չթափի, չուրին ճամփուն վրա դնգված ձարին դերևը պիտի չթափի գսե, Դավիթ մարգարեն, հարգավ խոսքը հոգևոր իմաստով պիտի առնենք, որովհետև անպայման անոր դերևը գթափի, որ կանալ չուրին գողքին դնգված լա, բայց ունի իր աշունը, ունի իր ծմերը, պիտի թափի իր դերևը, հետևաբար խոսքը հոգևոր իմաստ ունի, հոգևոր նշանակություն ունի, խոսքը հավատացյալին մասին է, Քրիստոսի գողքին եղող հավատացյալին մասին է, որ իր դերևը պիտի չթափի, բայց ինչն է դերևը, որ պիտի չթափի։ Հայտնության քրքին 22-րդ գլխուն 2-րդ համարին մեջ գգարտան քեդին այս ու այդ գողմը գտնվող ձարիմը մասին, գենաց ձարիմը մասին, որ դարին 12 ամիս բդուղ գուդա և որուն դերևները ազգերուն համար բժշկություն են։ Հոս դերևը առաջին հերթին հետևաբար սիրելն էր բժշկություն գխոր հարտանշ է։ Եվ որ գսվիտի հավատացյալին դերևը պիտի չթափի, ըսել գուզվի, թե Քրիստոսի բժշկարար զորությունը երբեք անգե պիտի չհեռանա։ Հավատացյալ մարդը ամեն օր Քրիստոսի բժշկության կարիք ունի, սրդի բժշկության, հոգի բժշկության, երբ անոր հոգին գդրտմի, մտքի բժշկության, երբ անոր միտքը գխրովի, երբ սուկի գմատնվի, երբ մարդիկ զին գդրտմեցնեն, գծաղրեն, գմերժեն, գանարկեն, բժշկության կարիք ունի։ Հավատացյալ մարդը անոր դերևը պիտի չթափի, Հիսուսի դերևը բժշկարար զորությունը միշտ քու գողքիդ է եղբայրս և քույրս։ Երկրորդ սիրելիներ, պետք է հիշենք, որ դերևին թերը այսօր երկու բան է։ Դերևը այսօր իր նյութական հասկացողությամբ մեկ գպաշտպանե բդուղը գիզիչ արևին ճառագայթներուն դիմաց, երկրորդ գպաշտպանե բդուղը հովին դիմաց։ Ուրեմն դերևը հոս հիշված պաշտպանարար ներկայություն, պաշտպանարար իմաստ ունի։ Ոչ միայն Քրիստոսի բժշկարար զորությունը գխորհրդանշ է, որ միշտ մեր գողքին է, մեզի հետ է, մեզ գբժշկե, այլ նաև գխորհրդանշ է Քրիստոսի պաշտպանարար, պահպանարար զորությունը։ Ինչպես դերևը գպաշտպանե բդուղը արևին այրող ճառագայթներուն դիմաց, այնպես էլ Քրիստոս գպաշտպանե մեզ չարին կողմէ, սատանային կողմէ արձակվող և մեր սիրտն ու հոգին այրել ուզող մխացող ներդրում թեմ։ Եվ դարձյալ, ինչպես դերևը գպաշտպանե բդուղը հովին դիմաց, փոթորիկին դիմաց, այնպես էլ Քրիստոս գպաշտպանե մեզ կյանքի հովին դիմաց, կյանքի փորձության դիմաց։ Եվ փորձությունները տեսակավոր են, փորձության հովերը, մեղքի հովերը, ըսի սավներու հովերը, ասոնց դիմաց Հիսուս դերևիմը նման է, սակայն դերևիմը նման, որ չի թափիր, ինչպես բնակիրը գսե, անոր դերևը պիտի չթափի, Հիսուս երբեք մեզ պիտի չլքե, նեղության ժամանակ, երբ հովը, փոթորիկը սկիզբ առնե, դերևը պիտի չթափի, ձարին դերևը գրնա թափիլ,
Զարին դերևի մասին չէ խոսքը միայն։ Քրիստոսի մասին, անոր համար գխոսի չտապելու, կեդին չինալու մասին։ Քրիստոս երբեք մեզ չի լքեր նեղության բաղուն, փորձության ժամանակ։ Գրնանք մենք ըզգալ, լքված, մինակ, առանցին տողված, մորցված, բայց իրականությունը տարբեր բան է։ Ձեզ ամենեն քեղեցիկ օրինակը դամ։ Քրիստոս խաչին վրա ինչ ասավ։ Ասավ. Աստված իմ, Աստված իմ, ինչու զիս թողուցիր։ Քրիստոս խաչված բահուն ըզգաց, լքված, մինակ առանցին Աստծո կողմէ երեսի վրա ցկված, բայց իրականությունը այդպես էր սիրելիներ։ Խորքին մեջ ոչ թե Քրիստոս ինք այդպես մտածեց կամ զգաց, ճիշտ է, որ ես ասի զգաց, բայց մարդկորեն հոն Քրիստոս մեզի գսորվեցնե, թե իբրև մարդ մենք գրնանք փորձության, նեղության, դարաբանքի, չհարչարանքի ժամանակ գրնանք մինակ զգալ, լքված, ցկված, երեսի վրա տողված Աստծո կողմէ, իբրև մարդ գրնանք այդպես զգալ, իբրև սովորական մարդ գրնանք այդպես զգալ, բայց իբրև Աստծո մարդ, իբրև հավատքի մարդ պետք է հավատանք, որ Աստված մեր կողքին է։ Գտեսնեք, սիրելիներ, Քրիստոս խաչին վրա գսե, հայր քու ցերկերուտ մեջ գավանդեմ հոգիս։ Մեկ վարգյան առաջ ասավ, Աստված իմ, Աստված իմ, ինչու զիս թողուցիր, բայց հետո գսե, հայր քու ցերկերուտ մեջ գավանդեմ հոգիս։ Ասել գուզե, որ հայրը զինք չէր թողուցած, գրնաս տուն այդպես զգալ, գսորվեցնեմ եզի Քրիստոս խաչին վրայեն։ Գրնաս տուն այդպես զգալ, գրնաս առանցին զգալ, բայց պետք է հավատաս, որ քու կողքիդ է։ Եվ ինչպես ես իմ հոգիս իր ցերկերուն հանցնեցի, տունալ քու հոգերդ քեզ մտահոգող բաները հանցնե իր ցերկին։ Եվ ինչ բան որ ընե, բիդի հաճողի։ Երրորդ համարին վերջին դողն է, եւ հոս ստիպված կանք պիտի առնենք, եւ ինչ բան որ ընե, պիտի հաճողի։ Հավատացյալ մարդը գսե Դավիթ մարգարեն, եթե երբեք Քրիստոսի գողքին է, գենաց քեդի գողքին է, ինչ բանի որ ծերնարգե, հաճողություն պիտի գտնե, բայց այդ ճամպուն մեջ պետք է ըլլա, եւ այդ ճամպուն դիրոջ Պարքին համար եթե կործ է բիդի հաճողի, հոս անցնական կործի մասին չէ խոսքը։ Ոչ է ես ինչ որ ուզեմ գադարել բիդի հաճողություն կտնեմ, խոսքը անոր մասին չէ, ինչ որ Քրիստոս գուզե որ գադարեմ, եթե գադարեմ, եթե փորձեմ գադարել, հաճողություն բիդի կտնեմ։ Եթե Քրիստոսի ճամպուն մեջ գաշխատեմ, Քրիստոսի ճամպուն մեջ գվազեմ, գկալեմ, գպորեմ, գհերգեմ, գչրեմ, ես հաճողություն պիտի գտնեմ, եթե երբեք Քրիստոսի անվան պարքին համար, Քրիստոսի փրկության ծրագրի իրականացման համար է, որ այդ բոլորը գնեմ։ Ինչ բան որ ընե, պիտի հաճողի։ Այո, ինչ որ ընես, պիտի հաճողիս, որովհետև ամենագալ դերը ունիս գողքիդ, որովհետև ամենագալ դիրոջ Փարքին համար է, որ գնես։ Հարգավ ասել չեմ ուզեր, սիրելիներ, թե հավատացյալ մարդը դիրոջ կործը պետք է ունի միայն, որպեսի հաճողություն կնի։ Մենք ալ մեր անձնական կործերը ունինք, բնականորեն, դանդիգինը իր դունի կործերը ունի, այր մարդը իր արդակին կործերը ունի, յուրականչուր անձ աշխարհիկ իմաստով իր կործը ունի, բայց այդ բոլորը մենք գրնանք գադարել դիրոջ ճամպուն մեջ ըլլալով։ Պայման չէ դիրոջ ճամպեն դուրս գանք, որպեսզի մեր անձնական կործերը գադարենք, դիրոջ ճամպուն մեջ մնանք,
որբեսի դիրոջ կորձակցությամ դիրոջ, զորակցությամ դիրոջ, առաջնորդությամ դիրոջ, օրնությամ գադարենք մեր սեպական մեր անձնական կորձերը։ Քրիստոս չսեր դունդ լկե, դունդ երեսի վրացկե, ընտանիքդ երեսի վրացկե, եւ միայն Աստծո ընտանիքին համար աշխատիր, միայն երկնքի մեջ դումը ունենալու համար աշխատիր, ոչ, Քրիստոս հոգ կտանի մեզի սիրելիներ, հոգ կտանի մեր ամենեն դարագան բաներուն համար, մեր կյանքի բոլոր մանրամասնություններուն համար հոգ կտանի Քրիստոս, ամեն բանի համար կմտածե, եւ գուզե ամեն բանի մեջ մեր կորձագիցը ըլլան։ Ինչ բան որ ընե միտի հաճույք։ Ես քեզ գհրավիրեմ ձեզ մի յուրաքանչյուրը լքելու մեղավորին ճամփան եւ քալու բնագություն հաստատելու դիրոջ ճամփուն մեջ, որբեսի սկսենք բդուղդալու, որբեսի դիրոջ դերևը բժշկարար ու պաշտպանարար զորությունը երբեք չհերանան մեզ մի, եւ որբեսի այն կորձը, որուն ծերնարգենք, դիրոջ օգնությամբ հաջողություն կդնենք։ Ամեն։